нас есть базы там, да, например, если армянский там проект. Այսօր մեզ մոտ շատ կարևոր միջոցառում է, որը իրականացվում է տեղի ունենում Երևանում։ Ուրեմն կա կանադական YEDI համալսարան, York Entrepreneurship Development Institute, որը կրթական համակարգի, կրթական համալսարան է եւ ըստ էության 2018 թվականին UBA Global ուրեմն ընկերության կողմից ճանաչվեց թիվ առաջինը համալսարանական բիզնես ակսելերատոր որպես եւ իրենք ցանկություն հայտնեցին մեզ հետ համագործակցելու։ Նախ ասեմ, որ 2018 թվականին նաեւ պայմանագիր կնքվեց YEDI եւ ուրեմն մեր գլխամասային բուհի հետ, Պլեխանովի ուրեմն Ռուսաստանյան տնտեսագիտական համալսարանի հետ եւ YEDI-ն բացեց ուրեմն Պլեխանովի համալսարանում բազային ամբիոն։ Եվ քանի որ այս միջոցառումը փաստորեն այս տրեյնինգը տեղի է ունենում Երևանում, մենք լինելով Պլեխանովի համալսարանի Երևանյան մասնաճյուղը, մենք հանդիսանում ենք ուրեմն YEDI, այսինքն York Entrepreneurship Development Institute-ի պաշտոնական գործընկերը Հայաստանում։ Իրենք հիմնականում զբաղվում են ստարտափերով, ստարտափերի զարգացման ծրագրերով եւ ուրեմն իրենք ներգրավում են բիզնեսմեններին, ստարտափերի հեղինակներին, ովքեր տրեյնինգներ են անցնում ուրեմն կանադական եւ կանադայում եւ տարբեր երկրներում, վերջերս իրենք Իսրայելում են բացել բիզնես ակսելերատոր, դա առաջին բիզնես ակսելերատորն էր, որ բացվեց իրենց կողմից։ Անկեղծ ասած, մեծ հույսեր ունեմ, որ նաեւ Հայաստանում իրենք կարողանան զարգացնել իրենց գործունեությունը եւ միգուցե նաեւ մեր Պլեխանովի մասնաճյուղի բազայի հիման վրա նույնպես բացվի բիզնես ակսելերատոր։ Մենք փորձում ենք ուրեմն այդ ուղղությամբ աշխատանքներ տանել եւ սա եթե ասեմ ժամանակակից ուրեմն մեթոդաբանությամբ, ժամանակակից տեխնոլոգիաներով իրենք բավականին մեծ շանսեր են տալիս ստարտափերի զարգացմանը։ Հետաքրքրված են այնպիսի երկրներով, ինչպիսին է Չինաստանը, Վիետնամը, Պարսկաստանը, Հնդկաստանը եւ հակառակը երկուստը հետաքրքրություն կա իրենց կողմից։ Երևանյան մասնաճյուղը, Պլեխանովի անվան Երևանյան մասնաճյուղը մեծ հաշվով օժանդակում է այս գործունեությանը։ Մենք փորձում ենք ուրեմն կապող օղակ հանդիսանալ այս ուրեմն համալսարանական կազմակերպությունների միջև։ Ես մի երկու խոսք էլ կցանկանայի ասել մեր համալսարանի մասին, մեր մասնաճյուղի մասին։ Մասնաճյուղը այս տարի տոնելու է իր 15-ամյակը եւ ուրեմն պետք է ասեմ, որ մեր դիմորդների քանակը անընդհատական աճ է արձանագրում եւ ուրախությամբ եմ ուզում նշել, որ այս տարի ուրեմն մենք այնպիսի մի ընդունելություն իրականացրեցինք, ըստ էության 2 անգամ ավել դիմորդներ դիմեցին մեր համալսարան, մեր տարածքում գործում է նաեւ քոլեջ։ Նշեմ, որ դա ռուսական պետական միակ քոլեջն է ամբողջ աշխարհում, միակը, որը գործում է Ռուսաստանի Դաշնության սահմաններից դուրս։ Եվ ուրեմն քոլեջի դիմորդների քանակը այս տարի այնքան է գերազանցում, որ մեզ մոտ արդեն գրեթե խոճապ է, թե ինչպես ենք ուրեմն տեղավորելու այո այդքան դիմորդներին։ Բանը նրանումն է, որ կրթական համակարգ ուսումնական ծրագրերը դրանք ռուսական պետական ծրագրերն են եւ բավականին հագեցված են։ Եվ մի կարևոր հանգամանք եմ ուզում նշել, որ մեր մասնաճյուղը ըստ էության իրականացնում է մի կարևոր ռազմավարական ծրագիր Հայաստանի Հանրապետության համար, դա հայրենադարձությունն է։ Ինչ ենք անում, ինչ է տեղի ունենում, ովքեր ապրում են Ռուսաստանում, Վրաստանում, ԱՊՀ տարբեր երկրներում, իրենք հնարավորություն ունեն տեղափոխվել մեզ մոտ եւ կրթություն ստանալ։ Եվ գալիս են, ես ձեզ ասեմ, շատ մեծ քանակով մենք ընդունելություն ենք իրականացնում, հատկապես Ռուսաստանի Դաշնության, ուրեմն Դաշնությունից գալիս են էթնիկ հայեր բնականաբար, ովքեր ուրեմն ըստ էության մնալով մի քանի տարի սովորելով հայրենիքում, նախ մենք իրենց կրթում ենք հայոց լեզու, հատուկ պարապմունքներ, հատուկ դասընթացներ, հատուկ ծրագրերով, ելնելով իրենց կարողություններից, իրենց հմտություններից, իրենց գիտելիքներից, շատերը գալիս են չիմանալով ընդհանրապես հայոց լեզու, քանի որ ռուսական դպրոցներ են ավարտել։ Մենք իրենց ինտեգրում ենք եւ սա ինչ որտեղ ինքնաճանաչողության խնդիր է եւ կազմակերպում ենք տարբեր էքսկուրսիաներ Հայաստանի տեսարժան վայրերով, տանում ենք բոլոր թանգարանները, կազմակերպում ենք հայոց պատմության դասընթացներ ֆակուլտատիվ, որոնք ըստ էության ուսումնական ծրագրերում չկան, բայց քանի որ մենք ուրեմն Հայաստանի Հանրապետությունում ենք եւ քանի որ մեր հայրենակիցներն են վերադառնում, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի իրենք ինտեգրվեն Հայաստանում եւ ի ուրախության պետք է նշեմ, որ շատերը մնում են Հայաստանում։ Եվ եթե ցանկություն են հայտնում ուրեմն մնալ Հայաստանում, մենք նաեւ իրենց ուրեմն օժանդակում ենք աշխատանքի տեղավորման հարցում։
Գիտեք ինչ, ես ձեզ ասեմ, ոչ միայն ռուսական կապիտալով գործող կազմակերպությունները, այլև հայկական, հիմնականում դրանք բանկերն են, խոշոր ձեռնարկություններ են, բանկային համակարգը շատ ակտիվ է եւ IT ոլորտը իհարկե։ Ես ձեզ ասեմ, մեր համալսարանի արդեն 3-4 կուրսի ուսանողները գրեթե բոլորը այնքան պահանջված են, պահանջարկ ունեն մեր ներքին աշխատաշուկայում, ինչն է խնդիրը։ Պատճառը նա է, որ իրենք տիրապետում են եւ հայերեն մասնագիտական գրականությանը եւ ռուսերեն մասնագիտական գրականություն, այսինքն բիլինգվալ մասնագետներ են եւ տնտեսագիտության ոլորտում եւ IT, ուրեմն ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտում, գիտեք, դինամիկ զարգացող ոլորտներ են բանկային համակարգը, IT ոլորտը, ստարտափերը եւ այլն եւ ըստ էության ուրեմն աշխատանքի տեղավորման հետ կապված որևէ խնդիր չունենք, այլ ունենք երևի ճիշտ հակառակը, որովհետեւ 4-րդ կուրսում երբ տեղավորվում են աշխատանքի, արդեն ուրեմն սկսում են վատ հաճախել, այսինքն ավելի շատ այդ տիպի ուրեմն հարցեր են առաջանում։ Այնպես որ ես ուղղակի ուզում եմ նորից շեշտել, որ մենք իրականացնում ենք հայրենադարձություն կրթության միջոցով։ Սա կարելի ասել մի գեղեցիկ ճանապարհ է, որ հետո երեխաները ովքեր գալիս են դիմորդները, իրենք 15, 16, 17, 18 տարեկան են, բնականաբար իրենք ավելի հեշտությամբ են ինտեգրվում, այո, այն տարիքում են, որ հեշտությամբ են ինտեգրում, ընկերներ են ձեռք բերում եւ լեզուն էլ կամաց սովորելով, ճանաչելով շատ-շատերը ուղղակի հիանում են եւ այլևս չեն ուզում վերադառնալ ուրեմն այն երկրները բնակարար, որտեղ ուրեմն իրենք ծնվել, մեծացել են։ Թույլ տվեք նախ ողջունել այս նախաձեռնության հեղինակներին, Կանադայի Յորքի ձեռներության զարգացման ինստիտուտին, ում աջակցությամբ Պլեխանովի անվան Ռուսաստանի տնտեսագիտական համալսարանի Երևանի մասնաճյուղը այսպիսի հետաքրքիր ծրագիր է իրականացրել անցած 2 շաբաթների ընթացքում։ Մեր հյուրերին, ովքեր աշխարհի տարբեր երկրներից ժամանել են Հայաստան, մասնակցություն ունենալու այս կարևոր նախաձեռնությանը, միջոցառմանը, բայց նաև ծանոթանալու յուրենկալ Հայաստանին եւ հայ ժողովրդին։ Ես հուսով եմ, որ սա առիթ է ոչ միայն այս ծրագրի շրջանակներում գիտելիքները հանուն իրեն ժողովուրդների եւ երկրի ծառայեցնելու, այլև այս յուրենկալ ջերմ մթնոլորտի վերաբերյալ իրենց տպավորությունները իրենց երկրներում տարածելու համար եւ վստահ եմ, որ սա վերջին հնարավորությունը չի, այլ մենք համատեղ ջանքերով այնպիսի հետագա պլաններ ենք մշակելու, որ լինի շարունակական եւ այս ծրագրի եւ նախաձեռնության զարգացումը տա իր հետագա առավել արժեքավոր, առավել ծանրակշիռ պատուղները թե Հայաստանի, թե մասնակից երկրների համար։ Dear Honorable Minister, dear members of Armenian Parliament, dear representatives of Consulate of Russian Federation in Armenia, dear our graduates, and dear guests, welcome to our graduation session. I want to start this from welcoming a very special person for me, who made a long way from Canada to here to see what we do and how we do. This is my biggest supporter and biggest criticist, which is my mom, Елена Рейсин. Спасибо, мамочка, что ты здесь. So we absolutely thrilled the way how we are welcomed here in Armenia, and we want to thank the government of Armenia and our dear partner, Yerevan branch of Plekhanov Russian University of Economics. A couple words about YEDI, if I can have clicker. YEDI is a university business accelerator located in York University, Toronto, Canada. We have different programs for startups, for both from Canada and from abroad. We have hundreds of interesting projects graduated from our programming. On top of Canadian programs, we have a program for international entrepreneurs. They may come to Canada for a few weeks to stay with us, to work with us, and you may see here, this is our educational facility at York University, with a hotel here, where we welcome them and do our training. On top of our programming, we have several business acceleration campuses, as you may see here and here. The campuses consist of facilities of all
different needs, all different types. It's manufacturing, even theater, TV studios, facilities for IT companies, and so on. Very hands-on, where the startups graduated from our programming may start and grow with our help and support, and with the help and support of many, many mentors who are specialists from different fields to help them to understand all the multiple sectors of Canadian economics. And it is to say that Canada is a great gateway to North American market. It's almost the same market, but it's easier and it's cheaper to start and grow from Canada. Now, if you see this campus, this is the business acceleration campus that we specifically designed for international companies when they come to North American market. So they may open their offices, and we help them to get all the possible connections and get quickly to North American market and succeed. On top of all the programming, YEDI has so-called venture capital fund, which we use to support our startups to get to the level when more serious investors may come in, and this is the point of our exit. We run our programs not only in Canada, we do it around the globe. The reason for it is that it's not easy for some companies and some startups to come to Canada. It's a long way, it's complicated visa issues and all this stuff. So we started the model to run our programs in other countries. And the objectives of this program is a little bit different. Sometimes when there are countries with smaller markets, there is a problem because people start their business, they grow it a little bit, and then what to do? They have to either sell the project to North American companies or to European companies, or to move to other countries, which is not good, right? So we specifically designed this program for such startups that may start and grow their business from their home country with understanding how to grow to North American and global markets. We also have a practice of building business acceleration campuses in other countries. We build it now in Israel, for example, where we have our program for already 4 years with the big support of the Ministry of Innovation of Israel, and in many other places. As it was mentioned, last year we opened our academic department in Russian University of Economics, which also helps us to build our relationships on the Russian market, and so on. Next January, for example, we'll run our program in Tokyo to hug Asia as well. As it was mentioned, it was very interesting to us and very encouraging to us to see the changes that happens here in Armenia. And we specifically wanted to bring this program to Armenia now to give at least a little support to the beautiful processes that take place here. And bring people from around the globe to Armenia to see that this is a great market that may and will grow, to attract investments. And by the way, it is to say that in Canada, higher education is one of the important positions of expert. Because when international students come to Canada to get higher education, it creates export revenue. It's about $3 billion that Canada gets from this source every year, and it's only from tuition, and then think of accommodation and all the other stuff. So this is important part of export, and I think it's a very good idea to bring it to Armenia as well. So since we see such a great support from Armenian government and universities and other organizations, I officially want to say that YEDI will be happy to deeper partner with our Armenia and Armenian startup ecosystem,
And if there will be will and support from local universities and government, we'll be happy to build our business acceleration campus here and to run our programs on a regular basis. Dear graduates, I mentioned many times during this program that partnership is a very important tool to get to any new market. So we want to show here the example of how partnership helps. You know, Mark Twain said once that there are two most important days in one's life: the day you was born and the day you found out why. And I think the moment when you decided to bring your innovation to the world, to make this world a better place, was that important second day. So on behalf of all the YEDI team, I want to wish you all the possible success. I forgot to say that there is a Swedish organization that analyzes and ranks university business incubators and accelerators called UBI Global, which ranked us last year as the #1 in the world. So we're happy to bring this reputation to Armenian market as well. Հարգելի հյուրեր, նախ շնորհակալություն եմ հայտնում մեր լավ ընկերոջը, պարոն Ռեյսինին, որ այս միջոցառումը տեղի ունեցավ Հայաստանում, որը որ շատ կարևոր է, եւ նաեւ ողջունում եմ մեր հյուրերին, ճանաչված բիզնեսմեններին, որոնք որ եկել են Վիետնամից, Չինաստանից, Հնդկաստանից, Իրանից, եւ հույսով եմ, որ իրենք այս երկու շաբաթվա ընթացքում տեսնելով եւ ապրելով Հայաստանը եւ տեսնելով Հայաստանում այս նոր իրողությունները նույնպես ցանկություն կունենան Հայաստանում անել նման ծրագրեր, որովհետեւ իրականում շատ բան գնալով փոխվում է դեպի դրական եւ Հայաստանում նաեւ ինվեստիցիոն այդ կլիմատը նույնպես գնալով բարելավում է եւ դա գտնվում է ավելի բարձր մակարդակում։ Ինչ վերաբերում է պարոն Ռեյսինի արտահայտած համագործակցության վերաբերյալ, մենք բաց ենք համագործակցության համար եւ շատ արդեն իսկ քննարկել ենք այդ ստրատեգիական համագործակցության, ռազմավարական համագործակցության եզրերը եւ մեզ համար շատ կարեւոր է այդ առաջարկը եւ շատ ընդունելի։ Կարծում եմ, որ Հայաստանում մենք ունենք ամենակարևորը, մենք ունենք ժողովուրդ, որը ունի բարձր աշխատասիրություն եւ մեծ ինտելեկտուալ պոտենցիալ, որը որ ցավոք սրտի դեռ շատ օգտագործված չի, շատ արտահայտված չի, բայց գնալով process-ները տանում են այն բանի, որ մենք կարող ենք արտահանել չունենալով նավթ գազ, կարող ենք արտահանել այդ մեր ինտելեկտուալ պոտենցիալը եւ ամբողջ աշխարհում գրավել այն տեղը, որը որ բնորոշ է նման բարձր ունակություններ ունեցող ազգերին։ Նորից ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ներկաներին, ասեմ, որ առանց ձեզ մեր որևիցե միջոցառում եւ նախաձեռնության հաջողության չի գա եւ մենք շատ կարևորում ենք ձեր առանձնահատուկ ամեն մեկի ներկայությունը այստեղ եւ հույսով եմ, որ այս մեծ թիմով մենք կարողանանք կյանքի կոչել այն բոլոր ծրագրերը, որը որ կոչված են ի նպաստ մեր Հայաստանի Հանրապետության բարօրության, հզորացման եւ առաջխաղացման։ Շնորհակալություն բոլորին։